Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյք Ֆեյքերի հետ են ոմանք ապրում նկարներն են նույնիսկ ֆեյք Սուտ խոստում օրենք ու ֆեյք ժպիտ ամեն ինչն է ֆեյք հիմա Փուչ լայքեր ու լիքը կեղծ սրտիկ խճճվում է սակամա Fake պաշտոն, դա նոր տեսակ է fake ակտոր ու fake հաստիկ Fake պաշտոն, նա միշտ ուտում է ու չի կշտանում Fake պաշտոն, դա նոր արկած է fake պաշտոն Սուտ կյանք ուտում Fake պաշտոն, նա շատ սիրված չէ և ունի անուն Լավ չի ասում եմ, գնա մի հատ էլ նկարի Բաբջան կել մյուս անգամ գյուղապետարան գալուց են գյուղամեջի ճամփով չգանք Էդ ինչի որ Դե հենց տեսնում են դու ես գոռում են Դարվին գյուղապետ, մեր սրտի գյուղապետ, բոլորիս ձայները պատկանում են քեզ Հազիվ էի ավտոն քշում, լավ ամար չքցեցի տակը Արա, տղա ջան, փոխանակ օգնես, որ հերդ իրա փառքը մի քիչ երկար վայելի, մի բան էլ դու ես խանգարում Իմիջայլոց մյուս անգամ գյուղամիջով ասելուց, այդ ծաղկի թերթիկները շաղտարն էլ լավ կսազի Խաչարը որ չմոռանաս Վրեժ ինչ ես անում Գարնան պիբարի սացիլներն եմ տնգում, որ գարնանը տեղափոխեմ ջերմոց Բայց դու վեշերդ ես հավաքում Դու թերես, բավր տերմ ես վեշերս եմ հավաքում, ընչի ես հարցնում ինչ եմ անում Ուր ես գնում Վերադարում իմ աղունքներիս Արևմտյան Հայաստան քաղաքերսրում Չէ, արևելյան Հայաստան չոլ Վրեժ դու գժվել ես Դու բա ինչ եմ արև որ չեմ գժվել թերես Բայց հմի չէ, մի քիչ շուտ Երբ որ ընձի համոզեցիր դարակ եղապետի թեկնազու Վայել, արե, խճո Եկեք վերջել են հավաքեք ես մենք հարազատ չոլեր են քանի է տարածնել են չես սեպագալա շնորել Վրեժ դու իրանուք չունես հանձնվես Թերես, ես հո Մեքսիկայով Ամերիկա փախնող փախստական չեմ, որ հանձնվեմ Ամեն ինչ արդեն պարզ է Ես շատ չունեմ Թվեր եմ տեսանք էլի Գեղապետն ընձի աբգոնարս Հմի էլ ավելի է թվեր եմ բարձրանալու Հմի էլ Գյուղի ժողովրդին հավաքելա պարադ անում Ոսոր Մարշալ Ժուկովը 1945 թվականին Էսի սաղ գրազա, մեզ կրկի մեջ սաղ գրազա Մարշալ Ժուկովն սպիդակցիով էր Էսի սպիդակ նիվով Հզգմես ու գայրներ եմ Հզգմես ու գայրներ եմ Չէ թես Էսի իմը չի Բոշեն փաշա չի տարնա Նարև հայե խշո եկեք ես մեկ չոլեր են Շուգով անցան, Քիմ ջան, էդ ինչ էր կատարվում, ես իմ ժողովորդը ինձ ոնց հասիրում Աչքերից չէի հավատում, դաժե հուզվեցի Սենց մեկն փոքր ժամանակ էի հուզվել, երբ որ պապա Մոսկվայից տուրբո ծաման էր բերել Չէ, իրոք շատ նման սիտուացիաներ են Չէ, ես իլարի ուրիշ սիտուացիա էր Համագյուղացիներս գոռում էին Դարվին գյուղապետ, Դարվին դու մեր սրտի գյուղապետն ես, մենք քեզ ենք ընտրելու, դու ես մեր գյուղապետը, գոռում, գոչում, երկու տարիք էլ քոչում էին։ Ջոգել են էլի, որ նորից ես եմ ընտրվելու։ Ես էլ այդ ժամանակ իմ համագյուղացիներին այսպես օթակաթիլային համբույրներ էի ուղարկում, լրիվին Ցեզար էի զգում։ Պապ, բայց դու խի էր քեզ սալատ զգում, որ Արա, բնդուկ,
Սեզարը մինչև սալատելնելը հռոմի կայսերներ։ Լավա չասի Նապոլեոնն էլ մինչև խմորեղեն լինելը գեներալ ա եղել։ Արա Էլվիս, այդ աստիճանի աբալովքի տախտակ չարժի լիներ։ Չնես դու մեղավոր չես։ Մեր այդ փոքր ժամանակդ հարթուկ անելուց ուղեղի ծալքերն էլ ա հարթուկել։ Ինչ ես խնդում արա։ Դե բամ ջան պատկերացրեցի էլի այդ բանը, թե ոնց է մաման գլուխս հարթուկում, բայց այդ ոնց է հնարավոր, գլուխը կլոր է, հարթուկն էլ տապակ։ Էլվիս Սաթիրիս։ Քին, ասում եմ մի հատ շամպայն չեք գմփցրեք, ես լյուստրան ջարդենք հաղթանակի կապակցությամբ։ Ժամանակից շուտ պետք չի հաղթանակներ նշել, պարոն Ադամյան։ Շուտը որն արդեն դաժե ուշացել ենք։ Դու թվերը տեսել ես, մարդիկ ցնծում են։ Ամեն ինչ կդիմի, որ այն բեղավոր տարրականը գայնստից անցնի։ Դուք Թոմին ու Թերեզային լավ չեք ճանաչում, ու չգիտեք, թե ինչի են ընդունակ։ Կյանքս։ Ես ինչ ես անտրամադիր։ Մեր թարմապեսինի հյութ սարքեմ խմես։ Չեր խանգարի։ 2 րոպեից արի։ Նարինջ ունենք։ Հա, ոչ ունենք։ Ապեսինից հյութ ունենք, բայց արդեն պատրաստի։ Անարատ ապեսին։ Շատ լավն է։ Ինչի է հյութից մարդու տրամադրությունը սենց բարձրանում։ Նայ կյանքս։ Մրգերի մեջի ամառվա ընթացքում կուտակված արևն է լցվում ներսումը դու տարածվում։ Ստացվում է դրսում ձմեռը, իսկ ներսումը ամառ։ Հիանալի բացատրություն։ Լավ, արի գնանք վերև տեսնենք ինչ ենք անում։ Վրեժը հանձնվեց, իրերը հավաքեց ու գնաց։ $14 միլիոն 320 հազար դրամ գցեցինք ջուրը, մեր ձեռքով։ Հիմա ինչ ես այդ թիվը մտցնում աչքս։ Որ դու մյուս անգամ իմ աչքը մտցնես այն, որ ես քեզ ավտո չեմ առնում, հիշես այս թիվը։ Ավտոն չարած գցեցինք ջուրը։ Փաստորեն քո հերթական ֆինանսական վնասը կախում ես ինձ վրա։ Բա ում վրա կախեմ։ Դու առաջարկեցիր այդ բրեմենյան երաժիշտների մենակատարին սարքենք գյուղապետ։ Իսկ դու համաձայնվեցիր։ Իսկ ես ուրիշ ընտրություն ունեի։ Իհարկե ունեիր։ Կարող էիր չհամաձայնվել։ Ու մենք չէինք մտնի այս աֆյուրայի մեջ ու այդքան փող չէինք կորցնի։ Բայց դրա համար դու նախ պետքա տղամարդ լինես ու ձեռքդ խփես սեղանին ու ասես չէ, կյանքում տենց բան չես արել։ Ես մի անգամ արել եմ։ Հիշում եմ, ու դրա հետևանքն էլ եմ հիշում։ Ձեռքդ ջարդեցիր, տարանք հիվանդանոց գիպս դրեցինք, ու այդ տարի ամառը չգնացինք բալի հանգստանալու։ Այսինքն ստացվում է, որ ես էլի մեղավոր եմ։ Բա իհարկե դու ես մեղավոր։ Քո պատճառով ենք այդքան փող կորցրել։ Ու հիմա պետքա գիտես ինչ անես։ Քո մեքենան վաճառես, ինձ իմ ուզած ջիպը առնես, դու ոտքով ման գաս, որ դաս քաղես այս պատմությունից։ Պայմանավորվեցինք։ Իսկ ես կարամ չհամաձայնվեմ։ Ոչ, Թոմ, չես կարա չհամաձայնվես, որովհետև կարևոր բաներում պետքա չհամաձայնվել, ոչ թե սենց մանր նյութական հարցերում։ Այս իրերը հավաքի լցրու ես ճամպրուկի մեջ։
խանգարեցիր։ Իմ գլխում արդեն արև էր ու ամառ աչքերս բացում եմ ձմեռը ու դու։ Ազատես Քիմ ջան։ Չէ, չես տեսնում աշխատանքի եմ։ Քեզանից շատ ժամանակ չեմ խլի։ Արագասա ու գնա։ Դառնաս իմ Քիմը, կինը։ Ես ուզում եմ հասկանալ սա ձեզ մոտ ցեղական հիվանդությունը։ Ինչը։ Առաջարկություն անելը։ Ինչ առաջարկություն։ Հիմա որ անում ես։ Բայց ես առաջարկություն չեմ անում։ Ես հարցնում եմ կդառնաս իմ կինը։ Էլվիս ջան, բալիկ ջան, դու դպրոց ես գնում։ Ես հետ խանգարումը կարամ դուրս գամ դպրոցից։ Մեկը ոչ գնում եմ, ոչ էլ սովորում։ Էլվիս, խնդիրը քո գնալու կամ գալու մեջ չի։ Ոնց քեզ բացատրեմ։ Ախր քո տարիքը այն չի, հասկանում ես։ Այսինքն Դե դու քանի տարեկան ես։ 14։ Տեսնում ես։ Բայց 14-ը ինչ է, ինչի։ 13-ը չի որ վախենաս, 12-ը չի որ գնաս պարկես քնես, 11-ը չի որ ասեն գնաս այնտեղ Էլվիս, ոնց էր պապատ ասում։ Սատկնիս։ Հասարան դու ինչ չորով մերժում ես, հա։ Ինչի դու ստեղ գալուց ուրիշ տարբերակ ունեիր։ Ես նաստով վստահ եմ, որ դու կդառնաս իմ կինը։ Ինչիդ վրա էր տենց վստահ։ Ոնց ինչի վրա։ Տունը կա, ավտոն կա, գյուղից սաղ բիզնեսները մերն է։ Մերս ռեանիմացիա, հերս գյուղապետ։ Իսկ դու հասարակ քարտուղարուի հորս մոտ կոպեկներով աշխատում ես։ Խոսք եմ տալիս, որ հետս ամուսնանաս կդառնաս իմ պրինցեսան։ Էլվիս, դու գիտես ինչ է նշանակում adekvat։ Հա ոնց չգիտեմ, տենց կինո կա, ես տեսել եմ, այն adekvat դյավոլը։ Փաստորեն չգիտես։ Քո մտահորիզոնին համապատասխան խոսեմ, որ հասկանաս։ Պրինցեսաների հետ հենց նես չեն ամուսնանում։ Դու սկզբում պետք է սպանես դրակոնին։ Մարիոյի մեջի։ Իսկական։ Ո՞ր է դրակոնը։ Ես չգիտեմ։ Դու պետք է փնտրես ու ինքնուրույն գտնես։ Եղավ պրինցեսա ջան։ Դե ես երկու օրը չամուսնանաս, ես էլ գնամ տեսնեմ այդ դրակոնի հարցերը ինչ եմ անում։ Ոնց ասես։ Ես թողնեմ մոտդ։ Չէ, դար, ես քեզ վստահում եմ։ Դե համոզվելու համար մի հատ պատճի էլի։ Արդեն չափերը տանցնում ես։ Հիմա հորդ կկանչեմ ու կգա ականջներդ կձգի։ Լավ, խելոք եմ մնում։ Պապային ոչ մի բան մի ասա։ Մեր հարսանիքի պապով էլ ոչ մի բան մի ասա։ Մատանին կդնենք, կգնանք մեր տուն տնեցիքի հետ կծանոթացնեմ քեզ։ Գնա, Էլվիս։ Գնացինք։ Էս ինչ է, ուսումնական տագնապ, էս ինչ չեք վեշմեշոկներից հավաքել։ Հեռանում ենք, աղարան։ Ուր եք հեռանում։ Չվում ենք տաք երկրներ։ Էս ագրավն էլ է գալիս հետ է։ Արոն խելոք մնա տեղից ներվայնացած եմ բամբուրներդ կամուն կտամ։ Վրեժը երեխեքին վերցրեց ու գնաց։ Հրաժարվում է մասնակցի ընտրություններին։ Գիտեք հեշտ է թուլամորթի հետ գործ բռնելը։ Ես ձեզ զգուշացնում եմ, որ քաշելու է։ Ես այդ սկզբից էլ չէի հավատում, որ դի կարող դառնալ գյուղապետ։ Ինչ ես խոսում այս շոպլիկ վերջին երկու օրը կողքից ենքում չէր գնում, այ Լիզա բլյուդ։ Ես այդ ջոգել էի, դրա համար էլ փշի էի անում, որ հետ կանգնի այդ իրա մտքից։ Էն էլ չաշխատեց այդ իմ պլանը։ Դրա համար մենք հիմա ասած քշի քշում գնում ենք ստեղից։ Ես դուք էլ ազնվեցիք։ Ուրիշ տարբերակ կա։ Տարբերակներ լիքն են։ Օրինակ, ամփառունակ մարտի դաշտը լքած դեզիրտ իր վրեժի տեղը, կարա շատ հանգիստ լինի ձեր խոնար ծառան։ Բայց ոնց որ մեր Արոնը խելքին մոտ բան է ասում, հա, Թերես։ Ում խելքին մոտ։
ինքը խելք չունի։ Իսկ ինչը քո խելքին մոտ է սովորաբար տրամաբանությունից դուրս է թվում։ Թույլ դուր չհամաձայնում եմ քո հետ Թերես ջան։ Ահարոնը իդեալական տարբերակ է։ Ինքը ոչ խելք ունի, ոչ նամուս ունի, ոչ թասիբ ունի, ոչ տուն ունի, ոչ էլ ապագա ունի։ Ինչ ասում են անում է, իդեալական տարբերակ է։ Բայց սրա ինչն է իդեալական Թոմ։ Ոնց ասենք տենց էլ կանի։ Իդեալական տարբերակ է։ Սենց թեկնածուն պետք է։ Պետք է սենց թեկնածուն։ Ահարոնը մեզ հիմա պետք է ընդամենը մի բանի համար, որ մեր իրերը հենց հիմա տանի ու դնի մեքենայի մեջ։ Լսեցի՞ր Ահարոն։ Հա, Թերես ջան։ Այս էլ մի րոպե, արեք հենց մետ անցնենք ներս, ծուրը նստենք դուզը խոսանք։ Շատ կարևոր բան ունեմ ասելու։ Արեք, Թոմ ջան, անցնենք ներս։ Անցի։ Ժողովուրդ, իմ թեկնածությունը եկեք նա ծառը գլխով քննարկենք։ Ահարոն, էլ ոչինչ չի փրկի իրավիճակը։ Այդ Դարվինը իր այդ նամակների ակցիայով նենց առաջ է անկել թվերով, որ դու չէ, Ջո Բայդենին բերենք, իրան էլ չի անցնի։ Ես փոքր ժամանակ 2 օր այկիդոյի եմ գնացել։ Ինչի 2 օր։ Տվին գլուխը ջարդի։ Չէ, տրների ավտոն էի գողացել տղի խփել, բայց դա կարևոր չի։ Կարևորը որ ես 2 օրվա մեջ հասկացա մի բարձ ճշմարտություն։ Այկիդոն ասում է, օգտագործիր հակառակորդիդ ուժը, հենց իրան դել։ Իրա ուդարի ուժը կտապանի գետին իրան։ Ահարոն ինչ ես խոսում, այդ ինչ կապ ունի ընդհանրապես մեր հետ։ Սպասեք ինչ է վերջ լսեք, էլի վայ։ Եթե ինքը հետ իր նամակներով ակցիաները անում, թվերը աճեցնում, ու մենք պետք է իրան այնպիսի մի նամակ ուղարկենք, որ ինքը չկարողանա կատարի այդ նամակի մեջ դերացնել։ Իրա փողը կհերիքի յուրաքանչյուր ցանկություն կատարելու։ Այստեղ գալիս է երկրորդ ճշմարտությունը։ Ուինստոն Չերչիլն ասել է. Դու էլի գիշերը մեր ննջասենյակում ես եղել։ Ադե գերքասերը ինչ անեմ Թոմ ջան։ Ավելի լավ է դու իմ ապտեշկեն բացես, տալու եմ գլուխդ բացեմ։ Լավ չեք ուզում իմանալ ինչ ասել Ուինստոն Չերչիլը։ Այ Թոմ, սպասի։ Ահարոն խոսա։ Ասելա, кто владеет информация, тот владеет мир։ Թարգմանաբար նշանակում է ով սեփական ինֆորմացիա, ինքը սեփական աշխարհ։ Google Translate-ով ես թարգմանել։ Հա, բայց մեկը էլի իմաստը հասկացվում է։ Ասածդ ինչ է Ահարոն, արագ խոսա, Թոմ դու էլ մի խանգարի։ Ասածն է, որ ես այդ Դարվինի մասին մի հատ անեց բան գիտեմ, որ դա մեզ կօգնի շատ ճիշտ նամակ ուղարկենք իրան։ Այս նամակը գրելուց ես ցանկացա մնալ ինքնո Kim, հլարի։ Ինչ է պատահել, պատրանալը։ Kim ջան, հլարի ես նամակ օգտի կարդանք։ Հասել եմ ես բարին, ինգո, իգնո, նիգնո, չեմ կարող առաջ գնամ։ Այս նամակը գրելուց ես ցանկացա մնալ ինկոգնիտո։ Էդ ինչ է այդ իգնոգնիտոն։ Հո նրանցից չեմ, որ աղջկա շորերին հակում դուրս են գալի փողոց։ Ինկոգնիտո նշանակում է անանուն։ Լավ, հələ կարդա դրա, էդ ինչ է ուզում է։ Այս նամակը գրելուց ես ցանկացա մնալ ինկոգնիտո։ Ես սիրողական մակարդակի նկարիչ եմ եւ գիտեմ, որ ձեր ակումբում սովետական տարիներից կա Մինասի օրիգինալ նկարը։ Ես Երևանից նկարիչների միությունից դելեգացիա եմ հրավիրել, որ գան ակումբի Մինասը տեսնեն։ Ես կխնդրեի Դարվին Հոպար ակցիայի շրջանակներում ապահովել դելեգացիայի ընդունումը։ Շատ հեշտ է, պարոն Ադամյան։ Կարելի է կազմակերպել։ Չէ, այդքան էլ հեշտ չի, Քիմ ջան։ Ստե մի հատ նրբություն կա։ Ինչ նրբություն։ Տարիներ առաջ ես հակած եմ տվել այդ նկարի կոպիան։ Իսկական Մինասը հիմա իմ տանն է, իսկ ակումբինը Փինասն է։
Փինասը։ Այլ այդ փինաչի նկարը չի փինասը էլի։ Չեք ամաչում, պարոն Ադամյան։ Իհարկե ամաչում եմ, մեկ-մեկ էլ դաժե գերինն է մտնում, որ տենան ոնց է այդ նկարը։ Պարվալում են պահում էլի։ Պարոն Ադամյան, շուտ պետք է վերադարձնենք այդ նկարը, որովհետև եթե դելեգացիայից գան ու հասկանան, որ նկարը փոխած է, սկանդալ կլինի։ Ճիշտ ես ասում։ Մի օրը բերենք նկարը, կախենք, մյուս օրը տանենք Պարվալ։ Այն կոպիան դրենք տեղը։ Պարոն Ադամյան, իսկ մի հարց կարելի է տալ։ Ասա ջիգեր։ Այդ նկարը ձեր ինչին է պետք։ Յա, նեղացնեմ ես, Քիմ ջան, դա իմ հոբին է, ես կոլեկցիոներ եմ, չէ՞։ Գեղանկարներ եք հավաքում։ Ինչի մենակ գեղանկար։ Դաշնամուր, գրատախտակ, ֆանինդասկոպ, երկու յարուսանի փոքր կրավատ, աղոթագիրք, ագարդիոն, գյուղի բոլոր հաստատություններից մի բան վերցնում տանում եմ տուն։ Խոսքեր չունեմ, պարոն Ադամյան։ Վերջնա, չէ՞։ Հələ այդ ինչա որ, հենց բաներ եմ արել։ Ավելի լավ է էլ չշարունակեք, պարոն Ադամյան, քանի վերջն ականապես ես չեմ հիասթափվել, ու ավելի լավ է եկեք գնանք այդ նկարի հարցերը լուծենք։ Հավատս չի գալիս, որ սա իսկական մինասն է։ Բրվակ! Յա, ես ինչ մեծ խոսացող կառույցներ են։ Ահա եւ վերջ, պարոն նախկին գյուղապետ։ Էդ ինչի՞։ Մենք նկարեցինք ձեր վրա հերթական կոմպրոմատը ու կարծում եմ վերջինը։ Ինչի վերջինը։ Հեռախոսից չի բլացվեց։ Չէ, ուղղակի այս տեսանյութը շուտով կհայտնվի ինտերնետում ու Քարոզ Արշավին վերջ կդրվի։ Իսկ միգուցե պայմանավորվենք։ Մենք պայմանավորվելու այլևս ոչինչ չունենք։ Պայմանավորվենք, չէ միջև յոլոն չէ, դու գիտես մեկ ով ենք, այդ նկարը Ալո։ Բարև ձեզ, Թոմի հետ եմ խոսում։ Բարև ձեզ, այո, իսկ դուք ով եք։ Կարևոր չի թե ես ով եմ։ Կարևորը թե ինչի համար եմ զանգել։ Ֆեյքերով լցված այս աշխարհում ամեն մեկն ունի մի ֆեյք Ֆեյքերի հետ են ոմանք ապրում նկարներն են նույնիսկ ֆեյք Սուտ խոստում օրենք ու ֆեյք ժպիտ ամեն ինչն է ֆեյք հիմար Փուչ լայքեր ու լիքը կեղծ սրտիկ խճճվում է սակամա Ֆեյք պաշտոն, դա նոր տեսակ է ֆեյք ակտոր ու ֆեյք հաստիկ Ֆեյք պաշտոն, նա միշտ ուտում է ու չի կշտանում Ֆեյք պաշտոն, դա նոր արկած է ֆեյք պաշտոն
պաշտոն, սուտ կյանք ուտում, վեճ պաշտոն, նա շատ սիրված չէ և ունի անուն, գյուղապետ, Լավ չի ասում եմ, գնա մի հատ էլ նկարի։